Այդպես այդպես չեն քննարկում, բայց հրաժարականի պահանջը հանրության շրջանում դուք էլ գիտեք որ կա։ Ինչ կասեք այս մասին։ Պաստորեն, կարծում եմ ես էլ ներկայացրեցի փաստարկները, թե ինչ աշխատանք է դարձել կատարել դատախազությունը, ինչպես բարձրացված կոնկրետ հարցերի առնչությամբ, տեսել մեր լիազորությունների մյուս ուղղություններով։ Այսինքն դուք հրաժարական ներկայացնելու մտադրություն ունեք։ Բարգելներ, ես ուզում եմ մի հարցում հստակեցում մտցնենք։ Ուրեմն տեսեք, պետական ինստիտուտների մեջ ստեղծվում են անկախ մարմիններ։ Անկախ մարմինների համար սահմանվում է նրանց կազմավորման, գործունեության, անկախության համար երաշխիքներ։ Տեսեք, օրինակ նույն գլխավոր դատախազի համար սահմանված է ազգային ժողովի կողմից 3/5 ընտրություն։ Եվ սրանք այս ինստիտուտների ձևավորման այս կառուցակարգերը պատահական չեն։ Դրանք հենց նրա համար են, որ այդ անկախ մարմինները լինեն անկախ և լինեն անկախ առաջին հերթին գործադիր իշխանությունից։ Եվ հիմա մենք, այո, մեր երկրում փոխվել է գործադիր իշխանությունը։ Գործադիր իշխանության փոփոխությունը, եթե պետք է մեխանիկորեն բերի անկախ մարմինների ղեկավարների փոփոխության, ուրեմն կարծում եմ այդ իրավական մտքի զարգացումը, որը որ զետեղված է այսօրվա առաջադեմ բոլոր երկրների սահմանադրություններում, ուղղակի միֆ է։ Պարոն դատախազ, բայց ինձ մարդիները կասկածի տակ են դնում այն հանգամանքը, որ դուք քաղաքական կախվածություն ունեք կամ երկու իշխանություններից։ Այսօր էլ Էդմոն Մարուկյանը, այո, լավ իշխանությունից, Էդմոն Մարուկյանը ստեղծել նմանակ վարկարեց։ Ես վստահեցնում եմ մեր անդրությանը, որ ես քաղաքական որևէ կախվածություն չեմ ունեցել, չունեմ և որքան որ կաշխատեմ երբեք չեմ ունենա։ Պարոն դատախազ, դուք նշեցիք, որ պատգամավորները ձերբակալվել են զարգացային անկախություններ։ Ոչ, ձերբակալվել են ապօրինի հավակներ կազմակերպելու համար։ Եվ Էդմոն Մարուկյանը այդ հարցը բարձրացրեց, թե ինչու հենց այդ օրը Սերսարքսյանի հանդիպումից հետո նրանք ձերբակալվեցին, եթե իրավական առումով ու քրեական գործի կոնկրետ նյութերով դա որևէ նշանակություն չունի կոնկրետ դեպքը։ Դուք նկատեցիք, եթե չեմ սխալվում, գործի նյութերում տվյալները հետևյալն են, որ ոստիկանությունը ևս մեկ անգամ որոշում էր կայացրել հավաքը ապօրինի լինելու պատճառով դադարեցնելու վերաբերյալ, դա տրվեց, չկատարվեց դա դադարեցնելու վերաբերյալ պահանջը, որից հետո համապատասխան իրավական մարմինները իրականացրեցին իրենց գործառույթները։ Երեկ Վալերի Օսիպյանը հայտարարեց, որ ստեղծյալ հավաքները ամենակար չեն եղել, որոշ երթեր եղել են պարզապես նախապես հայտարարված երթուղուց շեղված։ Շատ լավ, ասեմ ձեզ, ստեղծյալ մեր գործինյութերն ինչի մասին են վկայում, տեսեք, առնվազն եթե չեմ սխալվում, 3 օրերի կապակցությամբ այդ փաստերով գործեր հարուցվեցին։ Հավաքների ազատության մասին համապատասխան մեր օրենքը սահմանում է, որ այդ հավաքների իրացումը պետք է համաչափորեն կամ երբ որ անհամաչափ կերպով սահմանափակում է այլոց իրավունքները, ազատությունները, ապա դրանք արդեն օրինական չեն։ Նույն ոստիկանությունը, եթե չեմ սխալվում, այդ օրերին շուրջ 40-ից ավել հրապարակումներ իրականացրեց, որտեղ կոնկրետ իրադարձության, կոնկրետ դեպքին գնահատական տալով դրանք որակեց որպես անհամաչափ սահմանափակման հանգեցնող հավաքներ։ Եվ այդ եւ խնդիրն ինչու՞մ կայացավ։ Նախ, այո, որոշակի օրերի հետ կապված հավաքն իրականացվում էր սահմանված երթուղուց դուրս, իսկ եթե չեմ սխալվում, ապրիլի 19-ից հետո նաև չկար իրազեկում։ Բայց ուզում եմ հաստատեմ, որ այստեղ ապօրինությունը ըստ էության ոչ երթուղուց շեղվելն է, ոչ էլ իրազեկման բացակայությունն է, այլ թե դրա իրականացման ընթացքում որքանով անհամաչափ են սահմանափակվում համապատասխան այլոց իրավունքները եւ հասարակական կարգը։ Պարոն դատախազ, իրականացնելու հիմքով էիք ձերբակալել, ապա հետո ինչու ազատ արձակեցիք, ինչին փոխի իրավականով։ Ձերբակալման անհրաժեշտության բացակայությամբ քննիչը ազատեց ձերբակալումից, եթե չեմ ցանկանում։ Ես ասացի, քաղաքական որևէ հրանք չկար, դրանք իրավական տիրույթում լուծված խնդիրներ են։ Իրավական ինչի՞ Կարեն Կարապետյանն է նաև, եթե ապրում։ Շատ լավ, մենք չենք կարող, չէ, աշվիճը նստել ըստ էության այդ օրերին մեր հանրապետությունում կատարվող իրադարձությունները։ Սրան ոչ մեկս անհաղորդ չենք կարող մնալ։ Այդ իրադարձությունները բնականաբար իրենց նշանակությունը կունենան, վաղնել են դրանք ունենալու առանձին հարցերի քննարկման ընթացքում, բայց այնքանով, որքանով դրանք իրավական կարգավորումների շրջանակներում թույլ են տալիս։ Որտեւ այսօր էլ բազմաթիվ հարցեր են բարձրացվում ամենատարբեր քրեական գործերով, մյուսներով, որոնք բնականաբար, նորից եմ ասում, իրենց լուծումները պետք է գտնեն իրավական կարգավորումների շրջանակներում,
բայց այդ իրավական կարգավորումները իրենք ոչ քաղաքական ձևակերպումներով, բայց բազմաթիվ այլ ձևակերպումներով տեղ են գտնում, որոնք հաշվի են առնում, ասենք նույն հանրային որոշակի իրադարձությունների գույցում։ Այսինքն քաղաքականությունն ազդել է ամեն դեպքում այդ ամեն ինչը։ Ես պարզաբանեցի, չէ՞, տեսեք, պատգամավորի անձեռնմխելիության հաղթահարումը իրականացվում է քաղաքական մարմնի կողմից։ Ազգային ժողովը քաղաքական մարմին է, ճիշտ է։ Ընդ որում ազգային ժողովը քվեարկում է ամեն պատգամավոր իր իրավունքների սահմաններում ազատորեն։ Պրոցեդուրա չի եղել։ Ասացի, ինչի համար չի եղել դրան, հազարումի պատճառներ կարող էին լինել եւ, չգիտեմ, քրական գործով ձեռք բերված տվյալներ, կոնկրետ դեպքում իմ համար ակնհայտ դարձավ նաեւ մեծամասնության կողմից համապատասխան միջնորդությանը դեմ քվեարկելու խնդիր։ Պարոն Նատաֆաս, այսօրերին շատ է քննարկվում եւ դեռ պատասխան չի ստացվել այն առերևույթ հանցագործությունները, երբ իջել են մեքենաներից եւ հարձակվել ցուցարարների վրա, այդ թվում լրագրողների վրա, դրանց մեջ որպես սուբյեկտներ գործող սուբյեկտ նշվում է Մաստի քաղաքապետի եղբոր, նախկին ոստիկանապետի Տիկնազորի պետի Արշակ Հակոբյանի շրջապատի մարդիկ, որոնք շատ լավ այժմ արդեն հասկացա ինչ ես ասեցի, դրանից բոլորով չկա այդպիսի մի նույնիսկ տեսանյութ, կարծում եմ, որը մեր մոնիտորինգով կամ նախաձեռնող, ես հատուկ շնորհակալություն հայտնեցի, որտեղ մենք լրագրող գործընկերներ ենք ունեցել, ովքեր հատուկ տեսանյութերը վերցրել, պաշտոնապես մեզ ուղարկել են, առանձին իրավապաշտպան կազմակերպություններ են ուղարկել, դրանցով բոլորով առանց բացառության վարույթներ են նախաձեռնվել։ Մարդիկ ինչու՞ չեն բացառում, դրանք փարս տերևում են, ինչպես է ստացվում, որ մեկ այլ դեպքում, շատ արդարացվում են մարդիկ, դատախազությունը հսկողությունը իրականացնում հետաքննության, նախաքննության օրինականության նկատմամբ։ Ես ես արդեն իմ խոսքում նաև հանձնաժողովում նշեցի, այս փուլում դատախազության գործառույթն այն է, որ առերևույթ հանցագործություն, հանցագործության հատկանիշներ պարունակող ցանկացած դեպք արժանանա վարույթի։ Բացահայտողը, հայտնաբերողը նախաքննական, հետաքննական մարմիններն են։ Նրանց տրվել է համապատասխան հանձնարարություն, ապահովել նախաքննության լրիվությունը, բազմակողմանիությունը, օբյեկտիվությունը։ Հայտնաբերվել են հիմքեր, նաև դուք կարող եք իրական գործառույթը։ Բայց եմ ասում, հարուցել են, բազմատիվ քրեական գործեր հենց դատախազությունն է հարուցել։ Շատ դեպքերի մասով ցուցարարներին հարված են կա քրեական գործեր։ Այո, դուք հավատում եք, որ հենց այդ անձինքն է, որ ամենուր շրջան արվում են։ Ախր իմ հավատալը գլխավոր դատախազին հարցի այդպիսի ուղումը համար դրանք համոզիչ կլինեն այն ժամանակ, երբ որ քրական գործում դրանց վերաբերել տվյալներ կլինեն։ Իսկ քրական գործի, իսկ այսօր վարույթ իրականացնող մարմինները ազատ են, անկաշկանդ են, պետք է իրականացնեն այդ գործողությունները, ձեռք բերեն համապատասխան տվյալները, համապատասխան հիմքերի առկայության դեպքում անպայման իրականացնեն։ Մինչև այդ համապատասխան հիմքերի առկայությունը լինում է, մարդիկ խաղճում են։ Ջայջան, ես կարծում ուրիշներն եմ։